Այսուհետ բաց TV-ի եթերում կարող եք դիտել նաև բաց ֆուտբոլ հեղինակային ծրագիրը։ Հայկական ֆուտբոլի փորձառու մրցավարներից մեկի FIFA-ի մրցավար Արարատ Ճաղարյանի օգնությամբ ձեզ են սպասում դեպի ֆուտբոլային աշխարհը տանող անչափ հետաքրքիր հյուրերով ու դիտարժան տեսանյութերով հարուստ հմուտ մասնագետների եւ կաշվե գնդակի հանրաճանաչ վարպետների մասնակցությամբ անմոռաց հանդիպումներ ու բանավեճեր։ Դիտեք բաց ֆուտբոլը բաց TV-ի եթերում։